քույրիկս շատ անգլերեն կխոսի, բայց կփորձեմ հայերեն խոսիլ։ Եվ ես ավելի հայերեն կխոսեմ, որտեղ երբ որ անգլերեն կխոսիս, շատ բարեր կա, որ գնաս գործել, որ անգլերենով չես գնա։ Իրավ է։ Բարև ձեզ, ինչպես եք։ Նորա, ուրախ եմ, սիրուշով, Ես շատ ուրախ եմ։ Ձեր աշխատանքները տեսանք, շատ հավանեցինք։ Հաջողությունը աշխատանք կուզե։ Գոյություն ունի միակ ազգ հայ ազգ։ Մոնրեալը Կանադայի ամենամեծ ու զարգացած քաղաքներից է։ Այստեղ բնակվող հայերն էլ քաղաքի տեմպից ետ չեն մնացել։ Իրենց հաստատուն տեղն են գտել ու հաջողությունների հասել։ Մեզ այստեղ շատ հետաքրքիր ծանոթություններ ու անակնկալ հանդիպումներ էին սպասում։ Հայերը որտեղ են հավաքվում, հայ երիտասարդությունը, եթե ուզում է հավաքվել, որտեղ է հավաքվում։ Մենք ունենք հայկական կետրոններ, հայկական եկեղեցիներ, դպրոցներ։ Շատ ուրախ եմ, որ հաղթավոր եղած եմ եւ մինչեւ երկրորդական դպրոց ավարտած եմ հայկական եւ այդպեսով շատ հպարտ եմ, որովհետեւ ընդհանրապես երբ որ Մոնրեալեն դուրս կերտամ ուրիշ հայերու հետ կշապվեմ, միշտ կզարմանան, որ ինչպես հայերեն կխոսեմ եւ շատ հպարտորեն կստենք, որ մենք հայկական դպրոցներ ունենք, հայկական մեծ քաղաք ունենք, եկեղեցիներ ունենք։ Իսկ հայկական պարերի էլ ես հաճախել։ Բարերի այո։ Որ պարն ես ամենահաճույքով պարում։ Ես նազ բարերը շատ կսիրեմ։ Հա։ Հայկական պարերն այդպիսինն են, որքան ուսումնասիրում ես, ավելի ես սիրահարվում։ Վերջին անգամ երբ եք եկել այստեղ։ Ես ասի նորը մի քանի տարվա է, ես չեմ ելած։ Հա, դեռ ոչ մի անգամ չես բարձրացել։ Հետաքրքիր է, չէ՞, այդպես է, որ քաղաքում որ ապրում ես, պարտադիր բաներ կան, որոնք որ բոլոր տուրիստները գալիս եւ անում են, բայց դու ապրելով այդ քաղաքում չես անում։ Իրերուն կփերենք, բայց մենք չենք ելած։ Դե լավ է, հիմա միասին կբարձրանանք։ Տատուն բարձրացնի վախենում է։ Ինչան լողի գնացել ես, Տատուս մի բարձրացել։ Կա Վարշավաց վերել շուխուրան сейчас։ Հա, Չէ, այն շուխուրա ուշտուտին։ տատուներ։ ես ժպիտով ուղակի ուշտուտ գնացել։ Վայ մեր թևնոցը, չէ։ Տատ դու չես գործել։ We don't make these anymore. Էլ սրանցից չենք պատրաստում հիմա. We have a piece that we don't make anymore. Keep it. Love bar here. Պատահական մեր զարդերը մարդկանց վրա տեսնելը հաճելի զգացողություն է իհարկե։ Իսկ մենք բարձրացանք քաղաքին վերևից ծանոթանալու։ Տեսեք։ Շատ լավ, մերսի, ձեզ դեսանք շատ ուրախ եմ։ Բարև ձեզ, ուրախ եմ շատ։ Ձեր աշխատանքները տեսանք ու քանի որ նկարում ենք Մոնտրեալում ապրող հայերի մասին, ցանկությունը մեծ էր, որ ձեզ էլ նկարահանենք անպայման, որպեսզի բոլոր հայերը, ովքեր որ պետք է դիտեն, ծանոթանան ձեր աշխատանքներին։ Իսավես կքննադեմ։
Այս մեկը վերջին կորս է, Շարլազնավոր, իրեն ծննդյան 90-ամյակին արդիվ պատրաստած են և իտքունին հետս Հայաստան դանելու, Շարլազնավորի դունտան կրանիներ իրելու։ Սուրիա սովորած ենք, մենք Սուրիային ենք, վերջ այստեղ ամբողջացած եմ ուսումս և արդեն 38 դարի այստեղ ենք։ Բժիշկ եք դուք մասնագիտությամբ։ Այո, բժիշկ եմ, գիտեսալ, երկուքնից family physician ենք, ասենք աշխատի։ Արվեստնալ երկրորդ զբաղմունքս է։ Հպարտություն է զգում, երբ ասում են, որ Մոնրեալի այսինչ ոլորտի լավագույն մասնագետն ազգությամբ հայ է։ Արմեն Ապրիկյանին բոլորը գիտեն որպես քաղաքի լավագույն ուռուցքաբանի։ Մենք գալիս ենք մեծ մասը սերունդների, ովքեր ցեղասպանությունից տուժած են, անընդհատ իրենց մեջ ունեն մեծ ձգտում ապացուցելու ու կայանալու ու ավելի մեծ բաներ անելու։ Ուշին ոգած ծնողք են և իրեն մտնոլորտ է և ծնողքս, ինչպես որ ընկերներուս ծնողքը, և որ first generation գուկանաս երգեր և գուզեն, որ իրեն զավակներ ավելի լավ կյանք ունենան և մեզի պուշ կնեն, որ ինչ որ որոշենք գուզեն կներ կյանքի մեջ ամենալավը, որ մենք իբրև հայ ծծնենք, որ երգիրին որ մեջ ենք, հայը նորեն գնա բեստը լավ։ Հիմա պատկերացրեք, երբ այս հսկա քաղաքում քայլում ես ու պատահական տեսնում ծանոթին։ Ամա, Սոնյա, ճիշտ մի քանի օր առաջ տեսանք Լորիկին, Բեյրութ էինք։ Սիրուշոնոս էր, գիտես, լավ ժամանակ անցուցինք և այլն։ Այո, որտեղից որտեղ պատկերացնում է։ Այո, Որքան տարի է, որ դու այստեղ ես ապրում, Լիբանանից միանգամից տեղափոխվեցիր Մոնտրեալ։ Լիբանանից տեղափոխվեցի Մոնտրեալ 2006-ին։ Ինչի հենց Մոնրեալ որոշեցիք գալ։ Մոնրեալ որոշեցինք, ամուսինս Ռաֆին Ամերիկա աշխատեր, Նյու Յորք, բայց մենք որոշեցինք Մոնրեալ փոխադրվել եւ հոս հաստատվել, որտեղ Մոնրեալ հայախոս քաղաքն է։ Եվ արդեն 3-4 տարի է, որ կխմբակրեմ բանը, Փակին քրական ամսակիրը, որ 1962-ից լույս է տեսնում։ Ինքը Սփյուռքի միակ երկարագիած քրական եւ արվեստի թերթը, ամսագիրն է։ Որ թվականից գոյություն ունի 1962-ից։ 1962-ից։ Եվ այստեղ չէ, ինքը լույս է տեսնում Բեյրութում, բայց ես խմբակցությունը անում եմ այստեղ։ Հա, այստեղից ես անում։ Ու փաստորեն քո շնորհիվ նաեւ այստեղ սերունդներ ծանոթանում են հայ գրականությանը եւ հայոց լեզվին։ Ու սերտի լավ նկարում է։ Չէ, շատ վատ է, նոր եմ սովորում։ Հասանք հյուրանոց, որ պատրաստվենք հաջորդ հանդիպմանը։ Գանտին եւ շատ ուրախ ենք, որ մեր համայնքի մեջ ենք։ Նմանապես։ Նույնը, ինչպես ես։ Լավ ես։ Շատ լավ, շատ լավ։ Նախ եկանք տեսնելու հայկական դպրոցը։ 1000 հայ աշակերտ այս դպրոցի մեջ, դարին 9 ամիս այստեղ են։ 1000 հայ աշակերտ, 300 բաշխոնեություն, այսինքն այս շենքի մեջ, ասացկա շենքի մեջ 1300 հոգի գլավորական։ Բարև ձեզ, Աբրակյան, բարև ձեզ, ուրախ եմ։ Ես ալ ուրախ եմ, բարի եկած եք։ Բարի տեսանք, դուք տնօրենն եք։ Այո։ Ինչ լավ երիտասարդ տնօրեն ունի դպրոցը։ Այո, Շատ հաճելի է։ Բարի եկած եք։ Ու շատ մեր արվեստ, մեզի համար արվեստը շատ կարևոր դասընթացները մեկն է։ Նաև բզդիկներուն ստեղծագործությունը advokin մշակենք, անանք որ պիտի տեսնենք, որ ադեներ կգրկնենք, ադեներ ալ իրենց ստեղծագործեր բնանք բոլորովին նոր։
Իսկ նկատում եք դժվարություն ավելի այս սերունդը հայ մնալու հետ կապված։ Այո, միշտ կա այդ դժվարությունը իհարկե։ Մենք աբական ենք ի վերջո քաղաքին, ուրեմն ինչ չանք որ գնանք կնել, որովհետեւ իրենց մեջ հայերեն, հայրենասիրություն, հայոց պատմություն նաև իրենց դասավանդել, որ ըսկան որ ասի իրենց լեզուն է։ Իրենց համար իհարկե երբ որ գստեղծեն շատ ավելի աշխուժ են, քան երբ որ գում ընտրեն, ուրեմն պետք է մենք իրենց այդ թերերու մեջ ավելի տնենք։ Իմ անունը Անջելինա է, ազգանս Բանիրյան, շատ լավ սովորում եմ և այս տարի 4-րդ եմ լինելով, կարծում եմ, որ այս տարի լավ լիշեր կունենամ։ Ապրես շատ, Հայաստանում եղել ես։ Ինչն ես սիրել ամենաշատը։ Ես Հայաստանում հրապարակն եմ սիրում։ Իսկ որ գնաս Հայաստան առաջինը ինչ ես անելու։ Տուն եմ գնալու, պապիկիս մոտ և շատ եմ ուզում Մեսրոպ Մաշտոցի մատենաթարանը տեսնեմ։ Կարող է այնտեղ գնանք։ Շատ ուրախ եմ, որ եկել եք։ Վայ, մի տարի քեզ գրկեմ, լավն է։ Ապրես։ Այն տարեկան ես։ 9 տարեկան ես, շատ սիրուն ես դու, շատ լավ ու շատ խելացի։ Ապրես շատ։ Մերսի։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Իսկ հիմա հանդիպենք համայնքի կարկառուն ներկայացուցիչների հետ, նրանց ովքեր ամուր են պահում այստեղ մեզ։ Ուրախ եմ շատ, ինչպե՞ս եք։ Ունեմ շատ հարազատներ, շատ ընկերներ աշխարհի տարբեր երկրներում։ Միշտ տեսել եմ, թե ինչպես է Սփյուռքը պայքարում հայ մնալու համար։ Շատ ոգեշնչվել եմ տարբեր գաղութների հայերից եւ ուզեցել եմ, որպեսզի Հայաստանում մարդիկ ավելի շատ տեղեկություն ունենան այս համայնքների մասին եւ իմանան, թե ինչ է կատարվում Հայաստանից դուրս։ Շատերը բացարձակ չեն պատկերացնում, որ այստեղ կան դպրոցներ, դա ամենօրյա գործ է, կան ծնողներ, ովքեր ամեն օր ստիպում են, որ երեխաներին օրինակ, որ երեխաները խոսեն հայերեն, կան դպրոցներ, ովքեր ամեն օր ծրագրեր են մշակում, որպեսզի պահեն երեխաներին հայ եւ սա մի ամբողջ, այսինքն սա կյանքի անբաժանելի մի մեծ մաս է, որը որ մենք Հայաստանում լինելով մեզ տրված է շատ հեշտությամբ եւ չենք գնահատում այնինչ որ ունենք եւ չենք պատկերացնում, որ դրսում կան հայեր, այդքան շատ հայեր, ովքեր պայքարում են իրենց հայ մնալու համար։ Ու բացի այդ, ուզում ենք ցույց տալ կայացած մարդկանց, ովքեր որ կարող են ոգեշնչել մեկը մյուսին եւ այսինքն հիմա այս հաղորդումը միգուցե կնայի Բելգիայից ինչ որ մեկը եւ կիմանա, որ օրինակ Մոնրեալում կա այսպիսի նկարիչ կամ կա այսպիսի գրող եւ կարող եմ իր հետ աշխատել։ Փորձում ենք մի խոսքով ներկայացնել այդ հայկականը եւ այնպես անենք, որպեսզի դիտորդներն էլ իրենց հպարտ զգան իրենց հայ լինելու համար։ Դերքորձը շատ հետաքրքրական է, որովհետեւ ընդհանրապես կամերան Սփյուռքեն Հայաստանի վրա է, վերջին 20 տարիները Եվ կարծեմ առաջին միակն է, որ լսած եմ հայրենիքեն Հայաստանեն մեկը Սփյուռքի վրա, որտեղ Սփյուռքի մասին շատ գինոներ կան, շատ ֆիլմեր կան, բայց առաջինն է կգարցեմ, որ հետաքրքրությունը թեգա հասկանալու Հայաստանեն դուրս ով են հայերը, եւ ինձ համար կգարցեմ մեկ ենք, եւ ան օրը որ բոլորս հասկանանք իբր հայեր, որ Չիգա Սփյուռք Հայաստանի հայ չիգա բոլորս մեկ ենք։ Փորձ կգադարվի երբեմն Հայաստանի հայ, Արցախի հայ, Սփյուռքի հայ բաժանարար այս գիծերը ստեղծել շատ վտանգավոր է այս մեկը։ Բոլորս պետք է իմանանք, որ գոյություն ունի մեկ ու միակ ազգ հայ ազգ։ Այս տարվա մեր համերգը պիտի լա Հովհաննես Թումանյանի 150-ամյակն է ծննդյան եւ Գոմիդասի ծննդյան 150-ամյակն է։ Ուրեմն առաջին բաժինը պիտի լա Հովհաննես Թումանյանի Չարի վերջը օպերան պիտի երգեն բզիկները, երկրորդ բաժինն բոլոր Գոմիդաս։ Շատ հետաքրքիր, երեխաները սիրով են երգում փաստորեն։ Շատ կսիրեն։ Օրինակի համար Պանի Արեկ Լուսինյանի Բադարակը երբ որ պիտի երգեցնեի, դիգնելու դժվար է։ Ցակուկներ դժվար չէ։ Դյուրին բանը ամեն մարդ կրնա երգել, ամեն փոքրիկները կրնան երգել։ Լավ Երբ որ գեղեցիկ բան մսորվի, բոլորովին դարբեր,
բամասորի մտնոլորտ պետք է ստեղծել, գիտեք։ Ուրեմն ատկից վերջ դիգնելով դրանք Լուսինյանի պատարակ են երկել։ Մինչև այսօր կշարունակենք մեր հայրենիքին, մեր օժանդակությունը բերել, որտեղ մեր մտահոգությունն է, որ մեր հայրենիքը առողջ լա, հարադեվե եւ հբարդ լանք։ Թեև մենք հոն ֆիզիկապես չենք կրնարու օգուտ ունենալ, բայց կոնեն նույնպես կճանանք մեր աջակցությունը բերել։ Սփյուռքահայը միայն չի օժանդակել, չի դար, այլ մենք կստանանք հայրենիքին։ Եվ եթե այդ էներգին չլար, չեմ կարծել, որ գրնային Սփյուռքահայը նույնիսկ հայադվել Հայաստանին դուրս։ Դուք քանի տարեկանում եք տեղափոխվել այստեղ Հայաստանից։ 21-22 տարեկան։ Դժվար էր։ Շատ դժվար էր, որովհետև ես կնոջս հետ էի Հայաստանում հոյակապ աշխատանք ունեի, գործ չունեինք, առաջի տարիներ լեզու չգիտեինք, ես անգլերեն չգիտեի, ֆրանսերեն խոսում էի, բայց բավարար չէր, որ կարողանա այսօր։ Ստիպված նորից դպրոց եմ գնացել, լեզու եմ սովորել, ինչ ասես գործ չեմ արել, որ ընտանիք պահեմ։ Բախտավոր ենք, որ ցեզի բեսալ արվեստագետներ ունենք, որ աշխարհի գջանցնեն մեր հայրենիքը, ծեր դաղանտով։ Սա այստեղ բնակվող Գունջյանների տունն է։ Քաղաքի լավագույն թաղամասերից մեկում, բայց ներս ես մտնում ու կարծես Հայաստանում լինես։ Հայրենիքից բերված յուրաքանչյուր պարագա այստեղ խնամքով պահում են եւ ներկայացնում հյուրերին։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Նորա, ուրախ եմ, սիրուշով, ես շատ ուրախ եմ։ Մամա, բարև ձեզ, ուրախ եմ։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Երեսուն տարի եմ որ հոսենք, 30 տարիան ավելի։ Եվ տուն եմ մտնում արդեն հայկական շունչը կա։ Այո, վստահ։ Դուք ու ձեր մայրը կիսում եք հայկականի հանդեպ սերը։ Ում մոտ է ավելի շատ արտահայտված։ Մեծ բաբայես, մեծ մամայես սկսյալ իրենց մե է, որ մեր մեջը մտած է աս հայկականությունը եւ հայ մնալը եւ ասած ենք, որ մենք բարդականություն ունենք իրենց հիշադակին հոստեղը հայությունը շարունակեն եւ մեծ բաբաս Եգիպտոսի մեջ ինքը հայրիկ կսեին իրեն, որովհետեւ շատ Ալեքսանդրիա էր։ Վարդագույնը ընդհանրապես հայկական մշակույթի մեջ շատ կա, բայց այսօր չի ասոցացվում որպես հայկական։ Հայերեն չեմ գիտեր կարդալ, որտեղ շատ ժամանակ կա, որ հոս եկել եմ, բայց քիչի գլավնամ գոր հայերեն գլավնամ որ ասել, բայց բաբաս ինձի համար բեկունի օգնել, որ ամեն Համայնքին ավելի լավ ծանոթանալու համար երեկոյան ընթրիք էր կազմակերպված, որին մասնակցում էին նաև Բժիշկ Ապրիկյանը, ինչպես նաև Մոնրեալի մեծ բարերարներից մեկը Արեգ Մարգարյանը։ Նա հաջողակ գործարար է, ով իր կարողության մի ահռելի մասը նվիրաբերում է համայնքի զարգացմանը։ Շաբաթ 3-4 գիշեր գետա, մինչև ժամը 1-ը ժողով գնե, որ քաուտը զորանա եւ հայկան դպրոց չեկացած։ That's a big deal. Ինձ համար շատ կարևոր է մեր քաուտը, անման որտեղ մոդար երկիրի մեջ է, մեր հայրեն քաուտը զորան, որը լավ բանը արհենք այդ identity, դա շատ կարևոր է։ Ընտանիք, հայրենիք, արժեքներ են, որոնք բնութագրում են մեզ։ Այդ արժեքները պահպանելը ամենօրյա գործ է։
Հայերեն արվեստի թանգարանը Կորզմոնի, Սարդարապետի ազգագրական թանգարանի մեջը Երևանի նվիրվածալու Կորզմոնի, Ժամանակակից արվեստի թանգարանի մեջ Կորզմոնի, Կոմիտասի անվան կամերային երաժշտության սրահի մեջ Կոմիտասի Իսանտրինգա, որ հոկտեմբեր 2017-ին տեղադրվեցավ։ Ու ձեր ոգեշնչումը հիմնականում հայկական է լինում փաստորեն։ Ընդհանրապես այո, գամա տեղագամա այդ ուղղությամբ կերտան։ Կոմիտասի 150-ամյակի արդիվ կորզմը պատրաստած եմ։ Այստեղ պիտի տեղադրվի, արձանը պատրաստ է։ Որտեղ է այստեղ։ Որտեղ պիտի տեղադրվի։ Հայ գետրոնին արջևը։ Հաջուկը եւ ինչպես կսեն pride հպարտությունը գուկա երբ որ անցմը քիչմը չարչարվի դժվար ձևով կհաջողի շատ ավելի արժեք ունի եւ կհասկանամ որ շատ դժվար է լավ չէ բայց լավ դերմա հասնել հաջողությունը աշխատանք ուզի Չամսի քանիսն է Ինչ? Փոխանցում պետք է անենք Հայաստան, ոնց անենք։ Դրամով կարաս անես։ Ինչ է դրամը։ Դրամը application է, որով կարաս տարբեր հավնել։ Լուրջ։ Գումար փոխանցես։ Հա, գումար փոխանցես։ Հայկական application-ա։ Այո։ Roaming կարա վճարել։ Հա, հեռախոս կարա վճարել։ Հեռախոս կոմունալներ ամեն ինչ ինչ որ վճարման ենթակա գործակը հնարավոր է։ Դա ճիշտ է, այնտեղ ես աշխատում։ Քեզ ուղարկել են տատը։ Contaridrum, the leading Armenian digital platform։ Լավնա։ Հայերն ամենուր են, անգամ NASA-ում։ Մեզի հերացայնեց design engineer-ը NASA-ին, որ գաշխատի Hunch project-ին հետ, որ ուսանողներ են, որ գեգրորդական տասարանի մեջ ուսանողներ են, եւ իրենք գաշխատի NASA-ի specialist-ներուն հետ, որ կորձիկներ հնարեն, թյուրություններ հեղինակեն, որ astronaut-ները, որ space station-ին վրա լան, իրենց կյանք ավելի թյուրին։ Լսիմ, որ եթե գրնանք մենք շինել spring-ով խոզանակը, որ իրենց toolkit-ին մեջ պիտի լա, եւ ասով իրենք երբ որ դուրս ելան space station-ին, պիտի երթան եւ մաքրեն եւ յուղոդեն at nuts and bolts-երը։ Բաբաս 1976-ին կորձը սկսավ եւ դարիներուն ընթացքին շատ մտարբեր տեսակ խոզանակներ հնարեց եւ ատկեց յետքը ես եւ եղբայրս կորձի մեջ մտանք, հետո աշխատեցանք, բայց ցավոք մահացավ 6-7 տարի գլավոր այս տարի եւ ես եւ եղբայրս հիմա կշարունակենք գործը։ Երբ որ երտանք ուրիշ երգիր եւ ուրիշ մարդոց հետ եւ գուզենք գիտնալ ու դեղեն ես գսենք I'm Armenian, but I'm from Canada at սկացումը գա որ որ անցնես I'm Canadian եւ չսե որ հայ է նա վախան է որ մեկ երկու ջեներացիոն վերջ ասկա դետևնա բայց մեր կորզան է որ ադիգա պետք է զորավոր բայենք Հայաստանում եղել եք Հայաստան Ես աչեմ կացած, բայց միշտ երազս էր։ Իսկ ինչ կուզեք տեսնել, որ գնաք Հայաստան առաջինը, ինչ կուզեք տեսնել։ Ես կուզեմ տեսնել Ես չեմ գիտեր Արարատները Ռադիոյան ինչ-որ հարցեր գուտային, որ ծեր լեզվի ամենաթժվար, ամենափարթ ինչ է, և մի քանի հոգի սկսան հայերեն անցեր, ռադիոյան, հոդար ռադիոյան, հայերեն բարեր է սկսան, ասեն անցեր, հայերում ասեն կխոտ, ամեն վարգյան, որ օդարներու, ասենք, չանելներու վրա կամ որ երթանք օդարդեղ մի հայ պարը լսենք, արդեն կհվարդանանք, որտեղ ոզ մենք ատկարոտ ունի։ Օդարներ նույնիսկ երբ որ գերտան գայցել են, հբարդությամբ կամ հիացումով գխոսին մեր հայրենի մասին եւ գհբարդ գսկանք, երբ որ օդարները մեր հայրենիքը գկովեն։ 1969-ին առաջին անգամ որ Կանադայում խումբը տուրիստ կրծան Հայաստան երթալ, ես մաս կգազմեի, անշուշտ շատ երդասարդ կիմներ, ճիշտ 50 տարիներ առաջ, այդ շրջանի մադուսոնը հայ մներ։
Եվ ուրեմն իրար կհարցնենք դուք որտեղն եք, դուք որտեղից եք բան։ Մատուցողը ասավ ես Երևանից եմ, ասավ ես Փունհայ եմ։ Սիլվան ասավ կներես ասավ, դու Փունհայ չես ասավ, դու Հայաստան ծնվել ես, ուրիշ չոս չունիս, բայց հայ ես, բայց աս երդասարտները, որ գուկան գարոդով իրենց հայրենիքը գայցել են, նույնքան հայ են, որքան դու։ Ուրեմն հորիզոնի ամանորի հadoop բացարիք հadoop թիվերն են, այս թիվերը մոտավորապես թիվով 18 այս թիվի մեջ մենք հadoop հարցազրույց կատարածենք հայրենի երջուհի Սիրուշոյին հետ եւ այս մեկը ինձ համար շատ հետաքրքրական հարցազրույց է, որովհետեւ Սիրուշոյին հարցազրույցի վերջավորության անագնգալ հարցումը կատարեցի եւ ինքը անագնգալ եղավ, բայց շատ գեղեցիկ ձևով պատասխանեց։ Օրինակ այստեղ գտեցեք հայրենիք հարցը մենք տված ենք, իսկ Սիրուշոն պատասխանած է ցավ ցգդում հույս լավադեսություն։ Երկրորդը ընտանիք հարց տված ենք, Սիրուշոն պատասխանած է հանգստություն ցգդում լվաճում։ Երրորդը Սասուն եւ այդ օրերուն արմատ ցայնասկավարագի վրա աշխատեր Սիրուշոն եւ Սասունին պատասխան տված է Սիրուշոն բար, երանդ, դակություն, ոգի, բատնություն, երկ, խաղաղություն, բայկար, գրիվ, հանգստություն, խոսքը հասցնելու միջոց, մարդու անբաժանելի մաս։ Իսկ վերջին բառը որ արծած են կյանք, Սիրուշոյի պատասխանը ժամանակ։ Հաջորդ էպիզոդում դիտեք։ Тебя любят во всем мире. Спасибо большое. Я счастлив сказать тебе, Барекзис.